Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի աստղահոգեբան Լուսիա Հակոբյանին։ Բարև ձեզ Տիկին Հակոբյան։ Նորուբարի բոլորիս։ Շնորհակալ ենք մեր հրավերից մերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Հակոբյան, մինչ կանխատեսումներին անդրադառնալը, կուզենայի կարճ անդրադառնայինք նաև ձեր տան հետ կապված խնդիր առաջացավ, որը լայն տարածում ստացավ, ինչպես համացանցում, այնպես էլ հանրության շրջանակներում։ Ի վերջո մենք գիտենք, որ այս պահին արդեն դուք կրկին ձեր տանն եք, ձեր շահերը պաշտպանում է Լեբ գրուպ հաստաբանական գրասենյակի հիմնադիր ղեկավար Լևոն Բաղդասարյանը։ Ի վերջո հանգուցալուծվեց այդ խնդիրը, թե դեռ շարունակ ակումը ինչ է այս բանին կատարվում։ Դե նոր տարվանից տանը, նոր տարին մեր տանն ենք նշել, դա համար շնորհակալ եմ իրող առաջին է Տեր Աստծո, որտեղ իմ աղոթքները ամբողջ այդ հասարակությունը, որ ինձ հետ էր աղոթքների, եւ պարոն Բաղդասարյանին, որտեղ բավականին մեծ ու դրական ու անաչառ աշխատանք է ղավ իր կողմից, դեռ չի վերջացել։ Դեր գործերը դատարանում է, ինչ գործեր պետք կարվեք երևա, ես էլ նորից կասեմ, միտամինը ուղակի մի փոքրիք ես գրել եմ, կուզեն ասեց կարթայ, որովհետև ինքան մտքերը շատ է ու լարված, ահա որ լարված է, դրաման ուզեցա թղթին եմ տվել։ Կարթացեք։ Ես մեծ փորձությունը որ եղավ ինձ վրա, մեր տան հետ կապված, ու մի բան էլ, որ մարդիկ գիտեն, թե ես պարտք եմ եղել ինչ-որ պետության, այսօր աշխարհունների հետ կապված, հա, պետության անհատի հետ է եղել, որը 10 թվականին է եղել, դա պարզապես այն ամբողջ հարցն է, որ այսքան ձգձգվեց, ինքը մեզ ստացական չի տվել, որ մենք իրենք գումար ենք վերադարձրել, ու բացի մեզանից 12 հոգի, ինչքանով գիտեմ 12 հոգի, որոնց որ գիտեմ ու ցուցակը, որոնք դժված են համարվել, վտարված են, բացի ինձանից, բայց ես եմ ձանք բարձրացրել, որտեղ արդեն հերիքա ու իդ աշխարհները, հիմա պարոն Բաղդասարյանը շատ հետաքրքիր ծրագիր ա դրել, գաղափար ա դրել իր աշխատակիցների հետ, այս մեծ փորձությունից, որ ավելի հզոր դուրս եկա ու այդ ճանապարհին միայն հասկացա բոլոր այն մարդկանց հոգեվիճակ ու կարգավիճակը, ովքեր տուժել են աշխարհներից, ու այն վայ կառավարիչներից, որտեղ միասին են աշխատում և դատավորների հետ, և բանկային տոկոսների ձեռքից կորցնելով, ես չեմ ունեցել բանկային տոկոս, մի ակտուն են բիզնեսը բռնելու ոտար ճանապարհներ, ասենք դիվադադար եղան շատ-շատ հայություն, Երևանը, Հայաստանը լքեցին, բայց հիմա հետ են գալու շատերը, կտեսնեք, մի քիչ շրջանցում են, բայց հետ կգան։ Ինձ դիմում են շատ մարդիկ, իմանալով, որ ես ոնց վերադարձա, որտեղ ինքը ինձ հարկադիրն էր զարմացել, որ իթ ոնց եղավ, որ ես հետ վերադարձա, որտեղ ինձ առաջին հարկադիրին կանորենք բան արեց, ինձ ընդեղից վտարել չէր կարելի, որտեղ դատարանի որոշում կար, որ չի կարելի ինձ անել, պարզապես այդ ժամանակ այդ թուղթը մերը չէր, ու տուն ամբողջ մեզ մոտ չէր, ամբողջ ավիրեցին, քանդեցին, մինչև հիմա էլ այդպես կիսատ մնացել են, ու շատ մարդիկ իմանալով այս ամենը, որոնք որ տուժվել են, դիմեցին, թե ինչպես եղավ։ Ի վերջո Բաղդասարյանի ջանքերի շնորհիվ, Բաղդասարյանի համարն են ուզում, բայց ինքը հիմա շատ-շատ զբաղված է, այսինքն նոր կթեթևանա, մոտապակայում ստեղծվելու աշխատանքային մեծ խումբ պարոն Բաղդասարյանի գլխավորությամբ, որը քաղաքացիական, վարչական, քրեական հարթության վրա զբաղվելու այդ բոլոր հարցերով, որ այսպեսի բան չի եղել Հայաստանը, շատ փաստաբաններ են փոխել, շատ եւ ճանաչված իբր, բայց եթե իրանք ճիշտ աշխատած լինեն, ես այդ օրը չի հասնի, ու ես միշտ ասում եմ, որտեղից է գալու պարոն Բաղդասարյանը, որ ես իրեն չեմ փնտրել, ինքը տեսավ հաղորդումը, որ այդ վտարելու ժամանակ տեսավ, ու ինքը առաջարկեց օգնել, ու օգնեց անաչար ըստայության արդյունքի հասնելով։ Այն մարդիկ, ովքեր ունեն խնդիրներ եւ բարձր տոկոսներով ընկել են աշխարհունների ճանկը, կամ ունեն խնդիրներ կորցնել իրենց տուն ու բիզնեսը, կարող են մինչև մայիսի 1-ը գրանցվել, ես արդեն այդ էլեկտրոնային փոստի հաստենք կթողնեմ ձեզ, դուք ցույց կտաք, մարդիկ կտեսնեն, կզանգեն, կկապնեն, կգրանցվեն, կգնան։ Սա պարոն Բաղդասարյանն անում է զուտ մեր հայ ժողովրդի համար, սա շատ մեծ բան է, շատ, ու ինչով եմ այդքան գնահատում պարոն Բաղդասարյանին, որտեղ աստվածաբախ մարդ է, աստվածապաշտ մարդ է,
Ես վերջին հանդիպան ինձ ասեց տղայիս էլ, եթե ուզում ես մի բանի պատասխանը գտել, բացառա Աստված աշնչ, դա ինձ բավական էր արդեն։ Յուրաքանչյուր հարցի պատասխանը Աստված աշնչը տալիս է, այո, եթե դու ուղղակի ճիշտ կարդաս, քո ուզալով չի։ Իդեպ տիկին Լուսիա, այսօր Աստուծո շատերն են հեռացել, որովհետև դրան զուգահեռ համացանցում առհասարակության շրջանում շատացել են տարբեր պայծառատեսներ, տարբեր գուշակներ, ովքեր իբրև թե գուշակում են Հայաստանի ապագան, անհատների ապագան, վերջին շրջանում շատ ենք ականատես լինում ինչ-որ տարատեսակ գուշակների, ովքեր խոսում են թուղթուգրիտ մասին, ովքեր խոսում են իշխանապողության մասին, խոսում են ամենատարբեր, այսպես չարմոգական ուժերի մասին, և այս համատեքստում մարդիկ մոռանում են Աստծուն։ Երբ որ կորոնան ամբողջ աշխարհով մեկ տարածվեց, ամբողջ աշխարհով մեկ, այնքան խոր ու շարունակվող թեմա է սա, ու ռեալ, քանի ես ոչ միայն աստղաբան եմ, չնայած աստղաբանության մեջ բավականին ճյուղեր կա, միայն ինչի կենդանակերպեր իրար համապատասխանում են, գնացեք ամուսնացեք, դա խաղ է փոքր, ես այդքան էլ չեմ խորանում դրա շուրջ, ով աշխատում է թող աշխատի, բազմաթիվ ճյուղեր կա աստղաբանության մեջ, ու ամեն հարցի հստակ պատասխանը տալիս է։ Միշտ եմ կրկնել, որ Հայաստանը, մենք հայերս մոգեր չունենք, մենք շամաներ չունենք։ Այս էքստրասենս կոչվածը ես միշտ բառը այնքան եմ ասել, որ չեմ էլ ուզում իսկի փոխեմ, էքստրասեքս եմ ասում ու շատ անգամ ծիծաղում եմ, որ իրանք ֆշֆշներ են անում։ Բոլոր մարդիկ իրենց մեջ հոգեբան են, բոլոր մարդիկ իրենց մեջ ունեն զգայարաններ, որոնք ինտուիցիա կոչված է, իսկ ինտուիցիան ինչ է, իր հերոր ուժերն է, ինձ ցանկություններ, որ ինչ ինքը ուզում է։ Այս գուշակությունների մասին թողտոգրել շատ ցավոտ հարց է, շատ։ Ես մի անգամ մի տեղ ասեցի, որ մի տեղը որնա բաստիվում էլ չէ, ես պարզ եմ խոսում ամեն ինչը, որ մեզ չի կարելի թողտոգրելով զբաղվել, չի կարելի, արհեստական չեն ամուսնացնում, արհեստական սերկ չեն բերում, արհեստական գործի հաջողություն, արհեստական երեխաներ ունենալ, դա բոլորը և տեզերական օրենք, և աստվածային օրենքի խախտումը, չի կարելի, այն էլ մեր հայ ազգին, չի կարելի, ճիշտ չի, հետևանքներ ա բերում, որ հիմա տեսեք ինչ ա եղել։ Բայց ունենում է, չէ, իր ուժը թուղթուկ։ Ունենում են, բայց ճիշտ է, գտնում են կամ պայծառատեսներ, որ գտնում են, կարող է իրենք էլ չի, միամիտ մարդն ինքն է գտնում, ինչ-որ տունը մաքրելուց մի բան գտնում է, այնքան բացատրությունները ես այնքան պարզ եմ տալի, չեմ ուզում բարդացնել, որ բոլորի համար դա հասանելի լինի։ Եթե դու գտար ինչ-որ գիր ես համարում, այդ զիբիլ, ես զիբիլ եմ ասում, մախվը, ինքը իր ուժը կորցրել արդեն, եթե դու գտար, մեկ, առաջին է, անուղ անգրագետ է, եթե իրոք այդպես շամանա, այդպես մոգա ու կարա ինքը թողտու գրեր անիչ-որ մի բան լինելու, դու չես կարա գտնես, չես կարող, հետո մայան սիրում են գաղտնիքներ, չի կարելի համատարած գոռալ հիմա այս բանը կանեմ, հիմա այս բանը կգտնեմ, կամ ճուլ լցրու վառի թափի այս արային արա ինք ուրիշա, դրանք սուտ բաներ են սա, դրանք աշխատող չէ, բայց հավատն է իշխում, չէ, ամեն ինչ ասում, ամեն մարդ կստանա իր հավատքի չափով, հիմա եթե ես սա գտա ու վրան ինչ-որ մի բան արեցի, որտեղ մեկն ինձ ասել ա, սենց կանե, սենց կլինի, ու գցեցի, ահա ես իմ գիրը մաքրել եմ, բայց լականով ա մաքրելու տակի, այն լականն ա կարևոր, որտեպ սա առարկայ ասա, ոչ մի բանը, հետո քո հավատն ա կարելի դրա հանդեպ, ինչին ինչքանով հավատում ես, այդքանով ստանում ես։ Ես մի անգամ ասեցի, որ Հայաստանի վրա անեծքներ կա, ու հարցրել են, իրոքը տենց այդ մարդուն էին հարցրել, շատ վիրավորական ա ինձ բառը ասել, տենց իհարկե եթերով եմ լսել, որ ոչ մի անեծք չկա, թո զբաղվեմ միայն իմ աստղաբանությամբ, աստղաբանության ինչը որ ես ասել եմ, էլ եմ աստղաբանությամբ ասում, եթե դու պրոֆեսիոնալ աստղաբան ես, կարասկոպը էֆեմերիդերը ցույց է տալի, որ այո, այս մարդը թուղթուգիր անուղ է, այս մարդը վրեն կա տենց բան, այս մարդը նման բաներով զբաղվում է, այնտեղ պարզ ցույց է տալի, եթե դու պրոֆեսիոնալ ես, բայց եղել են աստղաբաններ, որոնց հարցնում ասում, տես, այդ ոնց ես տեսել, այնտեղ տենց բան հնարավոր չի։
Ուրեմն դու մասնակեց չես։ Ամեն ինչը կա, ամեն ինչը աստղաբանություն, ամեն մանր փշուրի մասին ինքը կարող է խոսի։ Ովքեր են անիծել Հայաստանին։ Մենք ինքներս։ Եթե անգամ այդ մամից ելնելով, խոսակցությունից ելնելով բավականին գրականություն եմ քչփորում, այնակ մի բանով ես չեմ բավարարվում երբեք։ Ու հետո որ վերականում, եթե խոսում եմ երկու գիրքը սուտի փուտի կարդացի, դառել եմ մասնագետ ու կարա ժողովրդի գլուխը հիմարություն էլ լցնի, ժողովրդն էլ այնքան հիմա տգիտություն, անգրագիտություն կա, ընդունում է, որ ինքը ինչ-որ սենց մի մեծ մարդ է, կամ ուզում եմ եթերից օգտվեմ, ասեմ, տանել չեմ կարող, որ ասում են մեծատառով մարդ։ Մեծատառով մարդս ո՞րն է։ Այդ ինչ է նշանակում մեծատառով մարդ։ Էլ անգրագիտություն է գալի։ Անբարտավանության շնորհիվ է, որ մեր ազգը այսօրին է հասել, որ գովիմ գովում ինքն իրան գովի, ինքն իրան գովի, ինքն իրան գովի ու իրեն գովի, որտեղ ոչինչ չգիտեն։ Ես կարդացի գրականությունին, նայեցի բավականին քչփորեցի, որ մեր հայրը ինչքան անեծքներ են ունեցել։ Ահա որ են տատիկական անեծքները, մինչև անգամ հումորային անեծքներ կա։ Անեծքներն ավելի շատ է, քան աղոթքները, օրհնանքները։ Ու մի օրհնանքը երեք անեծք փակում է։ Քանայ օրհնանք այնքան ուժեղ չի ազդի, ինչքան հոր օրհնանքը ծնողի։ Հոր ու մոր ծնողներ, հիմա եթե աղջիկը տղան ամուսնանում է, ինչքան ընտանիք եկեղեցին քանի օրհնականի պիտի անի դա, բայց հոր օրհնանքը շատ ուժեղ է, հայր հոր օրհնանքը։ Շատ բաներ կա, որ մարդիկ չգիտեն, որ մեր երկիր այս վիճակի մեջ է։ Նույնը նաև անեծքն է շատ ուժեղ ծնողներ։ Անեծքը շատ ուժեղ է, այո, մոր անեծքը հատկապես շատ ուժեղ է, չի կարելի այս պատերազմի նահատակները, այդպես ասեմ, զոհերը, որ եղան 18 տարեկաների մասին է, միայն իրանց մասին է խոսքը, որ այն երեխեքը, որոնք վերադարձան, ովքեր կործել են իրանց երեխաներին, անեծեցին ու չարացան, ինչի քոնը կա, իմս չկա։ Եվ մի բան եմ ասում, շատ կարևոր, որ այնքան լավ աշխատող մեխանիզմը, հիմա հղի կանայք շատ են փարքաստու ու շատ լավ երեխաներ են ծնվելու, եւ առողջ, եւ գիտակ, եւ տաղանդավոր, եւ հարուստ, այսպես ասենք, լինելու է այդպես, բայց կողքը լինելու նաեւ ատը, այն անեծքներիցն է, անեծքների հետևանքն է։ Եթե մենք տեսնում ենք քղեկին փողոցում, մենք պետք է սիրենք այդ փորիկը, մոտենանք ու սիրենք, մենք այդ բալիկին ենք սիրում։ Համ բալիկն ան դետրական, համ մաման ան լավ լինում, համ դու ես լավ լինում։ Հիմա տեսեք ինչքան երեխաներ եղան են զոհվածների ընտանիքներում, երեխաներ ծնվեցին, լրացնում, այո, այդպես լինելու է։ Այդ 18 տարեկաների մահը, կարմիչեսկի ծրագիրը համարվել Հայաստանի համար, որ եղել է 29.5 տարի առաջ և 18 տարի այդ լուսնային հանգույցն է, որ պտտվում է այդքան։ Ինչ սխալ բաներ, որ արվել է անցյալում այդ ժամանակն, դա 1999 հոկտեմբերի 27-ը, որ եղավ մեզ, և 2000 թվականը, որ սաղ աշխարհը գոռում էր, կարելի աշխարհը կործանում, որովհետև չէր լինելու տենց բան, համար չի լինելու տենց բան։ Ու հետևանքը բաթի, տեսեք, 20 թվականին ինչ արված տվեց։ Հիմա այսպես մի բան, 20 թվականը ամբողջ աշխարհում նոր շրջան սկսվեց, 2020 թվական 12 տարի տևող ծրագիր է գնալու։ Հայաստանում սկսվեց այս ամեն ինչը, այս ամեն ինչը սկսվեց Հայաստանում և Հայաստանով էլ կպտտվի, պտույտը պտի գա, գնի այդ կետին, ու Հայաստանը ծաղկելու է աշխարհում բոլոր երկրներից, միանշանակ եմ ասում։ Հիմա որ ասում են Շուշին Ադրբեջանը վերցրել է, այնտեղ ճանապարհներ է սարքում, չգիտեմ, ես անում, ասում թողանեն, ամեն ինչն է թող լավ, անի շինարարություն անել, ճանապարհ, մերն է լինելու դա վաղթիշ, իրոք մերն է լինելու։ Ես էլ ինչը, որ հիմա անում են, հիմա որ կայս, ես դա կեղտոտ խաղ եմ համարում, պատերաս չեմ համարում, կեղտոտ հերթական խաղ, ժամանակավոր է, կվերջանա սա, սա էլ կվերջանա, իսկ ինչ վերաբերում են Ռուսաստան ու Ուկրաինա այդ պատերազմները, դրանք չի վերջացել, դա էլ չէ էլ վերջանա, տևող է լինելու, Ղարաբաղի պատերազմը չի վերջացել, էլի ես լսեցի, չգիտեմ, էքստրասենսով պայծառատեսա, թե քաղաքագետա, որ նոր այդ ռուսական ուկրաինական պատերազմը սկսվեց, նոր էր սկսվել, երեմի 3-4 օր,
Այս երկու օրից կվերջանա։ Ես այս կոմից էֆիրից եթերից նայում, ասում, հերիքս ու դաներ խոսես։ Այսինքն երկարատև է լինելու տևող այո հակամարտությունը։ Տևող է, էլի մեկից լսեցի, չգիտեմ էքստրա, ես չգիտեմ ովքեր, ուղղակի մեկ-մեկ այդտենց ալիքներն ա տեսնում եմ, որ ես գուշակել էի, որ այսինչ օր, այսինչ ժամին պատերազմը կլինի ռուսական, Ռուսաստանի մասնա։ Պատերազմը, որ ամսի 24-ին պետք է լիներ, աշխարհը գիտեր դա, ինքը չի գուշակել։ Հետո դրա համար ընդեն կան լրտեսներ, հետախույզներ, որ գիտեն, բոլորը գիտեն, անդադ գրում են, որ հարձակվել են, հարձակվել են։ Իսկ մոտավորապես ինչքան կտևի Տիգրանի ռուս-ուկրաինական հակամարտը։ Մինչև երևի մայիս, ես աշխատում եմ ժամկետներ չասել, որտեղ ժամկետը ճիշտ չի, ու չեմ կարող թերուսին մեղադրել կամ ուկրաինացու ներկուսն էլ մեղավորեն, ոչ մեկն էլ իրան լավ չի պահում, ճիշտ չի պահում, պարզապես ամբողջ ժողովուրդն է մեղք, ժողովուրդն է մեղք։ Ում հաղթանակով է ավարտվելու։ Ամբողջ աշխարհն է խառնվելու այդ պատերազմական վիճակներին, ամբողջ աշխարհն է լինելու սահմանների կրճատում, քչացում, վերցնել, բայց ռուսը որոշ բանով Իրանը կշահի, որտեղ նա նորից ուզում են առաջվա սահմաններ, առաջվա սովետը։ Սովետը չի լինի, բայց նման մի բան կլինի։ Իդեպ ռուս-ուկրաինական հակամարտության համատեքստում Տիկին Լյուսիա, ուկրաինացի մոգերը, պայծառատեսները երևի դուք եւս լսել եք, որ մարտի վերջին պատրաստում են ինչ-որ մոգական ծեսեր անել, դա Կարթացի ամոթ է։ Նոր ասեցի, չէ, մագյան չի սիրում, բաց, կգախնիկ է սիրում։ Եթե բան ունես անելու, ասեմ, որ շատ ուժեղ է ուկրաինական մոգը, մագյան, ընդեղ ահավոր ուժեղ է։ Անտեղ պապկաներ կան, նրանց կեղտոտ բաներ են անում, անեցքները շատ-շատ է, մագյան իրենցն է, այո, մագյան, ռուսներն էլ պակաս չունեն, չնայած իսկական ռուսինը չէ դեն Սիբիրի։ Ու մի բան ասեմ շատ կարևոր, որ իրոք կարևոր ու լուրջ բան ասա, այն երկրները, որ այս կորոնան եղավ ու ինչքան շատ եղավ այդտեղ, շատ խփեց, հարվածը շատ խփեց, այդ երկրներին ա պատերազմը շատ լինելու, տեղ ա սահմանների հարց լինելու։ Տեսեք Հայաստանում, որ նոր եղավ այդ COVID-ը, ես կորոնա եմ ասում, եթե լսել եք, ասում է տաշի տմբլ արեք, մի հավատացիք, ոչ մի բան չկա, վարակը կա, որտեղ աստվածաշնչում կա այդ ինֆեկցիաները, կա, մեկը պրծնում, մյուսն ա սկսում, մեկը վերջանում, մյուսն ա սկսում, կյանքը տենց ա, տեղ միշտ էլ դա լինելու ա, բայց սա վախի հիվանդությունն էլ ա, իսկ ինչի խփեց, ինչի խփեց, որտեղ աստուծո հեռացել ա ամբողջ աշխարհը։ Ինչ ասենց բաներ հիմա կատարվում աշխարհում, տիրոջ կանն ա մոտեցել, հատուցման ժամանակն ա մոտեցել, ապաշխարության ժամանակն ա մոտեցել, այս ամենն արվում ա մաքրվելու համար, որ մաքրվեն մարդիկ։ Ես շատ եմ խոսում սեր, բարություն, աղոտ, աղոտքից զորեղ բան չկա, եթե երեք կին նույն ժամին աղոտ է, նայիք այս բուրգն ա, նույն ժամի երեք կին եմ ասում, ես էլ համատարածի չեմ ասում, այդ հարցը կարգավորվում ա, ինչ որ հարց։ Իսկ եկեղեցի նշանակում է հավաքատեղի։ Մարդիկ եկեղեցի չեն գնում, խուսափում են, ինչի համար, ինչի չեն գնում, որտեղ քահանաները դարել են քաղաքական գործիչներ։ Իրանց քարոզների ժամանակ քաղաքական թեմաներ ես լսում, որ մի գնացեք, մի սրսկվեք, այս պաշտոնյանը սենց ա, այս բանը սենց մի արեք, ես չեմ եկել քո այդ հարցերը լսել, ես եկել եմ քարոզ լսելու, տիրոջ դրան տեղը ցույց տու, սեր ու բարություն, միասնություն թող քահանա ժողովրդի մեջ մտցնի։ Մի քահանա գրել ա, իմ ընկերության մեջ էլ կա, մեկ ասում եմ իրան բլոկ անեն, տեսնեմ միջև երբ ա տենց բաներ գրել, ինչ էր գրել։ Ես վախենում եմ հիմիկվա կառավարությունից։ Ես գրեց, ես չգիտեմ, դու քահանա ես, թե ով ես, որ վախենում ես, պատիրոջը, ես էլ կվախենայի, եթե քահանան այդպես բան ասում, փոխանակասի մի վախեցիք, միասնական եղեք։ Հետո կանայք քաղաքական գործիչ չեն, որ իրանց գործ ամեն ինչը թողած, այնքան ինձ այդպես նամակներ են գրում, վիճակը ոնց ա լինելու, բա որ այս բանը սենց լինի, բա որ այս սահմանը սենց լինի, ասում դու քաղաքական գործիչ ես, գնա քո տան գործերով զբաղվի, երեխեքի դաստիարակությամբ, ամուսնուդ հանդեպը շատ երեխեք, ինչ ես քիտդ մտցնում քաղաքականություն։ Բոլորը ռազմագետ ու քաղաքական գործիչ։
Իդեպ կառավարության մասին խոսեցին, կառավարությունը հանդես է գալիս այս ծանր ժամանակաշրջանում ամենատարբեր զավեշտալի օրենքների նախագծերը իրականություն դարձնում, մենք ամենաքննարկվող թեմաներից մեկը, օրինակ աղամանի հետ կապված խնդիրն է այսօր, գիտենք, որ հնուց եկած դեռևս այսպես սովորույթ կա, որ աղը իր մեջ իմաստություն է պարունակում, որ աղը իր մեջ իմաստություն է պարունակում։ Աստվածաշունչը կա, եթե երկրի աղը վերանա, ինչով կհամեմես, դա իմաստությունն է։ Ես չգիտեմ այս նախարարը ինչի է տենց բան ասել, ես չեմ հասկանում այս նախարարին առողջապահության։ Հետո շատ անգամ ճիշտ է, որ ասում են ինքը իրավաբան է, բայց առողջապահական կապ չունի։ Այդ կապ չունի, գողը պոլիտեխնիկներ ավարտել լինի, ուղղակի մասնակետ լինի, կարգին մի քիչ խորհրդակցի, աղամանը ինչ կապ ունի, որտեվ ես ինչ որ գրում ա ժողովուրդն ա խոսում, չեմ լսում, որտեվ ամենքն իրանց կարծիքն են արտահայտում իրանց ուղեղի չափով, ես դա լուրջ չեմ ընդունում, ուզեցի իր խոսքը լսեմ անմիջապես, պարզ, ոչ թե խոսքից խոսք լսեմ, բացարձակ անհեթեթություն ա, եթե քո առողջության համար պետք է մտածես, որ չի կարելի շատ աղոտել, օգտագործել, հետո որ ուզում ենք իրանք վերում են, մի գտալ կլցնեմ այդ ընթացքում, այդ ինչ արգելում ես ավելի շատ է լինում, նախաղ ինքը իմաստությունն է, ու հնուց եկած հլը այդ աղամաները արտադրել է, այն ժամանակ կավից է եղել ու կին է եղել, փորը բաց, այդ թղի կնոջ գաղափարն է, անայի թաքու կերպար թաքու իմաստ, Աստված ու հեթանոսների ժամանակ, հեթանոսության ժամանակ, բազմաստվածության ժամանակ է այդ խորհրդանիշը մայրության, գեղեցկության Աստվածուի, տանահիտի կանացի կերպարն է, որը կանայք են պատրաստել աղամանները ու դրել են, աղամանները միշտ դրել են թոնդրատանոջ անկյունում են դրել, եթե ինչ-որ մի կարևոր հարց են ունեցել, ասենք աղջիկ են, տղա են ուզում ամուսնացնել, բոլորը հավաքվում են, ասում են քոմում են աղամաների կողքը, աղամանի կողքը, այնտեղ անկյունում ես դրված է, ինչ որ պետք է տեղ սերություն է, որտեղ աղամանը պետք է անպայման սեղանին լինի հայ ազգի, մենք ուրիշ ազգեր հետ գործ չունենք, պարտադիր աղամանը պետք է լինի ու այդ փորը բաց կանայք պետք է լինի, դա խոր իմաստ ունի, հղությունն է դա, դա մայրն է, հետո մարմին է, որ կա, ու կա, որ կճուճել է գլխին դրած, հետ էլի մարմին է, կճուճել կա, որ Զանգեզուրի կանաց աղամանը կա, Արցախցի կա, Գորիսեցի կա աղամաններ, այդ հյուսը, որ կա, դրանք վիշապն է կոչվում, ինքը շատ լուրջ խորհուրդ ունի, ավելի ավա դրան դնեն, համել այդ տղաների գործը առաջ կգնան, բիզնեսը լավ կլինի, որոնք ձերքի աշխատանքները, ու ես չեմ գտնում աղամանը սեղանից վերցնելը, ինչ-որ բան պետք է փոխի դրականի, ոչ մի լավ բան չի փոխի, ընդհակառակը վատ է, որտեպ դու սեղանից իմաստությունը վերցնում ես, հիմա էլ ջերմաչափների համար ես վերջերս կարդացի սնդիկի համար, ամբողջ սովետ են հենի ժամանակ այդ ջերմաչափները մարդիկ երկարակյաց ապրել են, ոչ մի վատ բան չի եղել, այդ որտեղից կթա, հա գիտենք թույն է դա, սնդիկը թույն է, բայց չգիտեմ ինչ են մտածում, իրոք չգիտեմ, քնու վեր են կանում, մի հիմար մի բան հանում են դուրս, բայց մի բան էլ ուզում եմ այստեղ ասեմ, այդ որ ասում են վարչապետ, ինձ ես շատ եմ լսում, որ վարչապետին պաշտպանում եմ, ես էլ չեմ ուզում ասեմ, չեմ պաշտպանում։ Տիկին Լուսյա, իսկ ինչ է սպասում Արցախին, Արցախում գիտենք, որ Արցախում պատերազմը չի վերջացել, Արցախում պատերազմը չի վերջացել, Արցախի հարցը դեռ չի որոշվել եւ չգիտեմ երբ է որոշվել ու ումնա լինել ու դա էլ չգիտեմ, որտեղ ինքը կրվախնձոր եղել միշտ, ու ավելի շատ ես Կարասկոպեվամ ասում, ռուսներին եմ տեսնում, ամսի 29 մարտի եղավ գիշերը հավասարազորության օրներ, շատ ուժեղ մոգական օրեր, զորեղ, այդ օր անդդ լավոր չէր համարվում, այդ օրը պետք է մենք շատ աղոտքների մեջ լինենք, անընդհատ պետք աղոթենք, միասնական, տան մեջ բոլոր այն փոքր երեխաներ պետք աղոթի, ու շատ-շատ լավ կլինի, որտեղ այնքան զորեղ, այնքան ճիշտ աշխատում, ես ասել եմ, բոլորը թող իրենց տանն ունենան շնորհալու հավատով խոստովանում են, քան նարեկացին դնեն բարձի տակ ու սպասեն, թե ինչ պետք լինի, նարեկացին բարձի տակ դնելու չի համար, այդ օրը պետք է շատ աղոտ կարվեր, մարտի 20-ին, ու ինչ որ այդ օրվանից եղավ, սկսվեց, կգնա ամբողջ 23 թվականը,
Հիմա մայիսի 16-ից հետո 16-ի լուսնային խավարում արլինելու, մենք ստեղ Հայաստանում արև լուսին խավարումներ չենք տեսնի, որտեվ ապրիլի 30-ին էլ արևի խավարում արլինելու, խավարում նշանակում է կատալիզատոր, այսինքն մաքրում, հինը ջնջում նորը սկսում, հին մտքեր, հին գաղափարներ, վատ գործողություններ. Մայիսի 16-ից հետո կգնա միջև հոկտեմբերի վերջ, Յուպիտեր մոլորակը կմտնի խոյ, այդ է շատ կարևոր շրջան համարվում, մինչև որ մարտի 20-ին մարտիկ իրենց պահել են։ Մայիսի 16-ից միջև հոկտեմբերի վերջն է գնում, հա։ Եթե չեն իմացել այդ կդը, շատերը կան, չգիտեն, թող գոնե ընթացքում իրենք իրենց լավ պահեն, ճիշտ պահեն ու կտները չխոթեն, եթե մարդը մասնակետ չի։ Եթե դու ռազմական գործիչ չես ու քաղաքագետ չես ու բժիշկ չես, քիթդ մի մտցրու։ Մագիայի մեջ մի մտի, գուշակների մոտ մի գնա, սուտ ամեն ինչը։ Իրան կարողանում են գուշակեն քո ամեն ինչը, քո կյանքը, քո ես շատ եմ օրինակն ասում, պապուտ թշի խալնել են ասում, որ կա դու զարմանում ես, դա քեզ ոչինչ չի տա։ Դու հետո գնա, ժամանակները փոխվել են, արդեն առաջ դաժ միջև անգամ աստղաբանության մեջ բավականին փոփոխություններ կա, որ նորից աստվածաշնչի օրենքն է, որ ապրեցեք օրով։ Ինչը որ անցյալ եղավ, մոռացա, առաջ է գնում, ամեն ինչ առաջ է գնում, այս երեխաները, որ հիմա նոր ծնունդը, սերունդը կա, տարբերվելու են, տաղանդներ են գալի, մտածելակերպ պարագի է գնում, իսկ այդ թուղթուգրեր հասկացողությունը կախարդություններ, սա հին էտապի մեջ է, ամոթա, ես միշտ ասում եմ փոշի ատա, փոշի։ Ամփոփելով մեր զրույցը, անդառնանք ճակատագիր Աստվածին։ Ի վերջո կա ճակատագիր Աստվածը։ Մարդու ձեռքում է, ոչ թե ճակատին է, ճակատին ոչինչ չէ գրված չէ, ճակատի մեծատեր ես է գրված, որ բացես ուղեղ կտեսնես, ես ուզեցա, մարդու ձեռքն է ճակատագիրը, առողջ դատիր, առողջ նայիր, լույսը բացում արևը տեսնում ես փառտու Աստծուն, որովհետև Աստծու գաղափարն է, այդ արևի տակ բոլորն են ապրում, բոլորը, աշխարհը, այնտեղ պատերազմ է գնում, թե դրսի հետ կապված, թե մեր սահմանների հետ կապված, բայց այնտեղ մարդ է ծնվում, հարսանիք են անում, ծնունդ են անում, ուրախանում են, դա պիտի լինի։ Կյանք ինքը տենց է, 41 թվականի պատերազմի ժամանակ ամուսնացավ, հարսանցում մնաց տանը, ինքը գնաց պատերազմ։ Դա օրինաչափություն է, դա նորմալ է, կյանքը շարունակվում է, պետք չի, որ այն մեկը այնտեղ ծնունդ է անում, ուրախանում է կամ գցում է Facebook, ուրախանում է դրա մասին, հլը տես այնտեղ մարդիկ զոհեր ունեն, դրանք ուրախանում են, լավ են անում, թող ուրախանան, թող գցեն, ուրիշն էլ չարությունն է իր մեջի ցույց տալի, դա չի կարելի։ Մի հետաքրքիր բան ասեմ, այս կորոնայի համար, որ մարդիկ այսքան վախենում են, ես չեմ հավատացել կորոնային։ Ինքը կա հիվանդությունը կա, բայց այդ չինչ ոնց որ ներկայացնում են, որ եթե այդ եթերով չասեն այսօր այսքան հիվանդ եղավ, այսքան մահ եղավ, ինքը կվերանա։ Ինչն ավելի սարսափելի, որ չեն ասում, վեներական հիվանդությունները, որը կա, իսկ սա գալիս անառակությունից, ալասերվածությունից, որը լինորից կա հիմա, այս սրա դեմ թող առնեն, որտեվ այդտեղ ծնունդի գաղափարն է, մարդ պետք է ծնվի, հիվանդոտ մարդ չծնվի, գիտեք ինչքան չբերություններ կան, բայց մարդն ուզում է երեխա ունենա, գնում արհեստականի, ու դու ինչ գիտես, ումից է այդ երեխեն այդ սերմը, որ պետք է դու բերես այս աշխարհ, գենը ի՞նչ է դրա, գենը, ժառանգությունը, ո՞վ է, անառակությունը պետք է վերանա, որտեվ ահավոր է, հիմա նարկոմանիան այս տարի շատ է, հարբեցողությունը շատ է, այլասերվածությունը շատ է, ես իմ կոմոսեքսուալիստների մասին եմ խոսում և լեզբիների մասին եմ, իմ բոլոր տեքստերը բաց է, ավելի ճիշտ է տենց բաց խոսել, քանի չոր տերմիներ ասել, ու խոսում եմ միայն Հայաստանի համար, միայն Հայաստանի համար, որտև մենք պետք է լինենք միասնական ու ծաղկենք, ու շատերը հետ են գալու, սահմանելն էլ ժամանակա հետ է գալու, վարչապետին գիտեմ այդ հարցը շատերը կտանասնում, դեռ դուրս չի գալու, դեռ դուրս չի գա, թող մնա իր համար աշխատի, մենք վարձվաղվենք մեր ընտանիքներով, միջև տարվա վերջ նոր տեսնենք ինչ կլինի, ես որ հիմա ասենց պայծառատեսները, հիմա դուրս կգա, հիմա կստիպեն, հիմա իսկանը, թող ասեն, ու սուտ ինֆորմացիաներ չտան այդ պատերազմի վիճակների համար, սուտ բաներ չասեն,
թող ամենք իրան չդնի պայծառատեսի տեղ, որ օրեն կուշակել, ժամին կուշակել, որտեղ լրտեսներ կան, հետախույսներ կան, որ ամեն ինչն էլ լավ գիտեն, որ օրնա լինելու։ Ես ուզում եմ, որ մեր հայ ազգի մեջ ջերմություն լինի, սեր լինի, որտեղ Աստված մեզ շատ է սիրում, ու մեզ հետը, Աստված մեր ազգի հետը, Աստված է մեզ պահում, մենք չենք տեսնում դա, ընդեղ աղոթում ենք նույն բերանով, ընդեղ նույն բերանով անեծք ենք անում։ Շնորհակալ եմ շատ Տիկին Լյուսիա այսքան ջերմ լուսավոր զրույցի համար, հուսանք մեր հետևորդները ունկնդիր կլինեն ձեր խորհուրդներին և ի վերջո Հայաստանի համար իսկապես լավ ապագա կձևավորվի։ Շնորհակալ եմ։ Ամեն ինչ